Պետական եկամուտների կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչությունը շարունակում է կառուցապատման ոլորտում հարկային մարմնի հսկողության ենթակա իրավախախտումներով գործունեություն իրականացնող հարկատուների նկատմամբ անզիջում պայքարը։ Բացահայտվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու հերթական դեպքը։ ՊԵԿ հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության ոլորտային թիվ ու դուբաժին օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Երևան քաղաքի Ազատության պողոտայի համապատասխան հասցեներում ֆիզիկական անձ ԱՀ-ն հանդիսանալով իրական շահառու ֆիզիկական անձ ՆԱ-ի անվամբ իրականացրել է կառուցապատման, բազմաբնակարան շենքերի կառուցման և բնակարանների վաճառքի գործունեություն։ Նախնական համաձայնության բնակարանների փաստացի վաճառքի ժամանակ հիմնականում կնքել են բաժնային սեփականության օտարման գործարքների պայմանագրեր։ Այս կերպ պայմաններ է ստեղծվել, որպեսզի ֆիզիկական անձի եկամտային հարկի և սոցիալական վճարի տարեկան հաշվարկումը ծվեն խեղաթուրված տվյալներ և հարկման օբյեկտները թաքցնելու միջոցով չվճարվեն առանձնապես խոշոր չափերով հարկեր։ Տեղեկություններ էին ստացվել նաև, որ հիշալ անձինք, խախտելով անկախի գործառությունների մասին և Հայաստանի Հանրապետության դրամով գործարքներ կատարելու օրենսդրական պահանջները, կանխիկ եղանակով և արտաժուտով ստանում են բնակարանների գնման կանխավճարները։ Ստացված օպերատիվ տեղեկությունների ստուգման և հարկային մարմին հսկողության լիազորություններ վերապահող իրավական ակտերի պահանջների խախտումների բացահայտման նպատակով իրականացվող անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում հաստատվել էր, որ վերոհիշալ անձինք բնակարանի ենթադրյալ գնորդից այս տարվա նոյեմբերի 13-ին կանխիկ եղանակով և արտարժութով պետք է ստանալ բնակարանի գնման համար 200 000 ԱՄՆ դոլար կանխավճար։ Հետագայում բնակարանի ամբողջ գումարը վճարելու ժամանակ վաճարքի գործարքը որպես բաժնային սեփականության օտարման գործարք կնքելու նպատակով։ Սույն թվականի նոյեմբերի 13-ին համապատասխան հասցեում գտնվող բնակարանի գնման նպատակով կանխիկ եղանակով և արտարժութով գումարը ենթադրյալ գնորդի կողմից վճարելուց հետո հանցանկատարած լինելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվելու հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչություն են տեղափոխվել քաղաքացիներ ԱՀ-ն և ՆԱ-ն։ Վերջիններս ենթարկվել են անձնական խոզարկության։ Նկատի ունենալով, որ բացահայտվել է առանձնապես խոշոր չափերով 500 միլիոն ՀՀ դրամի հարկեր չվճարելու առերևույթ հանցանքի դեպք, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով հաղորդում է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենկությունների քնության գլխավոր վարչություն, ներկայացնելով նաև կազմված փաստաթղթերը։ Այնտեղ են տեղափոխվել նաև ձերբակալված անձինք։ Հիշել հանցանքի բացահայտումի ժամեր անց կառուցապատող ՆԱ-ի անվան հարկային մարմին է ներկայացվել եկամտային հարկի և սոցիալական վճարի տարեկան հաշվարկ, առաջացնելով շուրջ 500 միլիոն ՀՀ դրամի հարկային պարտավորություններ։ Միաժամանակ վճարվել է շուրջ 250 միլիոն ՀՀ դրամ գումարը։ ՊԵԿ հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչությունը կառուցապատման ոլորտում գործունեություն իրականացնողներին և գնորդներին հորդորում է անշարժ գույքի գնման ժամանակ պայմանագրերում բացառապես նշել իրական արժեքները, իսկ վճարման ենթակա գումարները ստանալ ՀՀ դրամով և անկանխիկ եղանակով։ Պետական եկամուտների կոմիտեն բոլոր նմանատիպ պարատավոր երևույթները բացահայտելու, այդ գործարքները անվավեր ճանաչելու և պատասխանատվության ենթարկելու նպատակով շարունակելու է օգտագործել իր ողջ գործիքակազմը։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակականության հետ կապերի բաժին։